Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչները Բաքվում կալանավորված Արցախի նախկին ղեկավարներին են հանձնել հարազատների կողմից ուղարկված ծանրոցները։ Այս մասին հայտնել է Ադրբեջանի խոշտանգումների դեմ կոմիտեի փոխնախագահը։ Նա մանրամասնել է, որ խոսքն Արցախի Հանրապետության նախկին նախագահ Արայիկ Հարությունյանի, նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանի, Պաշտպանության բանակի նախկին հրամանատարի առաջին տեղակալ Դավիթ Մանուկյանի և Պաշտպանության բանակի նախկին հրամանատար Լևոն Մնացականյանի մասին է։ Հանդիպան ընթացքում կալանավորները գոհունակություն են հայտնել պահման պայմաններից, հայտնել են, որ իրենց համար պարբերաբար զբոսանքներ են կազմակերպվում, պայմաններ են ստեղծվել ընտանիքի անդամների հետ ամեն շաբաթյա հեռախոսազրույցի համար։ Նրանք ապահոված են անդրաժեշտ գրքերով, հեռուստացույցի և էլեկտրոնային գրադարանի հասանելիություն ունեն, ինչպես նաև կարող են օգտվել մարզասրահից։ Ընտանիքի անդամների խնդրանքով նրանց փաստաբան են նշանակվել։ ԵԱՏՄ-ի շրջանակներում Ռուսաստանի փոխգործակցությունը հայկական կողմի հետ կառուցված է պրագմատիկ փոխշահավետ հիմքի վրա։ Այս մասին հայտարարել է Մարիա Զախարովան։ Տարեց տարի բուն Հայաստանում տնտեսական ցուցանիշների աճ է նկատվում։ Մենք տեսնում ենք, որ Երևանը զգալի դիվիդենդներ է ստանում ԵԱՏՄ-ին իր մասնակցությունից։ Չնայած հանրապետության ներկայացուցիչների որոշ վիճահարույց հայտարարություններին, մենք եւ մեր հայ գործընկերները, ինչպես եւ ԵԱՏՄ մյուս անդամ երկրները կառուցում ենք կառուցողական ապակաղաքականացված խոսություն։ Տարեվերջյան ասուլիսի ժամանակ Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովը անդրադարձել է սահմանազատման պատվիրակությունների և արտաքին գործերի նախարարների հանդիպումներին։ Սկզբունքորեն Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարներն ու պատվիրակությունները կարող են հանդիպել պետական սահմանին, եթե դա որևէ յուրահատկություն չի ստեղծում։ Նման առաջարկ հնչեցվել է մեր կողմից, ինչ վերաբերում է Ադրբեջանում և Հայաստանում նման հանդիպումներ անցկացնելու հեռանկարներին, երբ ժամանակը գա, ապա ինչու ոչ։ Կարծում եմ, վաղ թե ուշ մենք դա կտեսնենք, նշել է Բայրամովը։ Ոչ մարտական պայմաններում մահացած ինտերայողների ծնողները լիահույս էին, որ իշխանապողությունից հետո իրենց որդիների մահվան հանգամանքները կբացահայտվեն, մեղավորներն էլ վերջապես կպատժվեն։ Պարզվում է, սակայն, որ այսօր էլ քրեական գործերով ապացույցները շարունակում են կոծկվել։ Սպանված ինտերայող Լևոն Թորոսյանի մայրը վստահ է, անպարժելիությունն է պարարտող ստեղծում, որ բանակում սպանության դեպքերը շարունակվեն։ Դիագի փորձակնությանը ներկա եղել իմ ամուսինը, որ տեսել ամբողջովին երեխու սեռական օրգանները ինչ վիճակում է, խոշտանգված մարմինի երեխու, բայց մինչ առ այսօր ներկայիս իշխանությունները չեն ուզում բացահայտեն, և այդ չբացահայտելով ապացուցում է, որ հայ զինվորը այս իշխանության, այս պետության համար զրո արժեք է։ Սպանված մեկայիս ինտարայողի ծնողը հիշեցրեց 2 առաջ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ աշխատանքային խումբեր ստեղծել, որը պետք է ուսումնասիրեր ոչ մարտական պայմաններում մահացած ինտարայողների քրեական գործերը, սակայն այս ամենը իրավահաջորդների տեղեկացմամբ եւս անարդյունք մնաց։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը մեր ծնողներին բոլորիս հրավիրեց եւ ասաց, այս բոլոր գործերը տեղափոխում ենք գլխավոր դատախազություն Տիկին Վարչապետյանի հսկողության տակ։ Այդ 150 էջանոց ապացույցները իրա ձեռքով է գրվել եւ հաստատվել։ Այդ ժամանակ գործերը կասեցած վիճակում էր, այդ եզրակացության հիմա վրա վերաբացեցին։ Գոհար Սարգսյանի դիտարկմամբ այն փաստը, որ Աննա Վարդապետյանի դատախազ նշանակվելուց հետո այս քրգործերով խախտումներ թույլ տված դատախազներն ու քնիչները շարունակում են պաշտոնավարել, գալիս են ապացուցելու, որ իրենց որդիների սպանության գործերը շարունակվելու են կոծկվել։ Իրավահաջորդների ներկայացուցիչ Արայիկ Պապիկյանն էլ տեղեկացրեց, դատախազության և քնչական կոմիտեի անգործության պատճառով Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեն քաղաքական դիրքորոշում է հայտնել Հայաստանում ոչ մարտական պայմաններում զոհված ինտարայողների քրգործերի քննության արդյունավետության բացակայության մասին։ Քաղաքական մարմինը ընդունել է ըստ էության քաղաքական բանաձև Հայաստանի վերաբերյալ արձանագրված է բառացիորեն հետևյալը. Հայաստանում ոչ մարտական պայմաններում մահացած կամ սպանված ինտարայողների գործերով քննության տևականության պատճառով անցնում է վաղեմության ժամկետները և կորցում են ապացույցները։ Այն, ինչի մասին այստեղ նստած ծնողները և նրանց փաստաբանները արդեն 1.5-2 տասնամյակ է բարձրացնում են։ Իրավապաշտպանի խոսքով նախարարների կոմիտեի հայտարարությունն ամանորից առաջ քննիչների և դատախազների պարգևավճարն է և աշխատանքի գնահատականը։ Հերոսները դառնում են հակահերոսներ։ Պատմությունը խմբագրվում է 7-րդ դասարանցիների դասասեղանին հայտնված պատմության դասագրքում այլ իրականություն է ներկայացվում։ Ահազանգում են բարձրաստիճան հոգևորականները։ Շիրակի թեմի առաջնորդ Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանը հրավիրված ասուլիսում նախ ուղեց. Դասագիրքը չի կազմվել մայրաթորի հետ գործակցությամբ, ինչպես նշվում է դասագրքում։ Ապակող նորոշող այդ հայտարարությունը դրված է հավելյալ կերպով ուրիշ մարդկանց մոտ այլ պատկերացում ստեղծելու համար, որ իբրև թե մայրաթորը նույնպես մասնագից է այս դասագրքի կազմման։
Մայրաթոր Սուրբ Էջմիածնի դիվանապետ Տերարշակ Արքեպիսկոպոս Խաչատրյանը լրագրողների ուշադրությունը հրավիրեց մի քանի հանգամանքի, մասնավորապես գրքում տեղ գտած փոփոխված փաստերի վրա։ Դասագրքում չկա որևէ պարբերություն, որի վերաբերյալ հոգևոր դասը առարկություն չունենա։ Գրքի բովանդակության դեմ ընդվզում են նաև մի խումբ պատմաբաններ։ Մեր գիտակցության մեջ Հայկ Նահապետը ընդունված է որպես հայ ժողովրդի նախահայր, ճիշտ է։ Հայկ Նահապետի մասին ընդամենը մեկ հիշատակություն կա։ Եկեղեցական նյութերն ու հասկացությունները հոգևորականների դիտարկմամբ խիստերի են ներկայացված։ 2020-ին հրապարակված կրթական նոր չափորոշիչներին եկեղեցին դեռ այն ժամանակ է դեմ արտահայտվել, իսկ այս փուլում արձանագրում են, որ պատմության այս դասագրքից դուրս է մնացել հայոց եկեղեցու պատմության առարկայի դասընթացի ողջ ծավալի 70%-ը։ Դժբախտաբար, երբ որ նոր դասագրքերը տպագրվեցին, մենք տեսանք, որ իսկապես այս դասագրքերում հայոց եկեղեցին չկա։ Իսկ նոր դասագիրքը լի է եկեղեցագիտական, պատմագիտական, մեթոդաբանական սխալներով։ Պատմությունը վերանայվում է, ինչն անհնար է, գուցե պատմության նկատմամբ որևէ մոտեցումը պետք է վերանայել, արտաքին ուժերին, այսպես ասած, հարմարվելու համար է այս ամենն արվում, ասում են հոգևորականներն ու նկատում այն, որ կրթական գերատեսչությունը քննադատություններին կտրուկ է պատասխանում, դա դեռ չի նշանակում, որ բարեփոխումները հաջողվել են։ Ծանոթացա մի շարք կազմակերպությունների պատրաստած ձեկույցին, այդում բացահասարակություն, Transparency International, եւ շատ շեշտված կերպով այդ առաջադրանքների մեջ հետեւյալ միտներ արտահայտում, որ պետք է ձերբազատվել կարծրատիպերից։ Մեր այսօրվա իշխանությունների բառապաշարում շատ հստակ է, թե իրենց բառարանում դա ոնց է մեկնաբանվում։ Օրինակ, ազգային ինքնությունը որոշակիորեն կարծրատիպի արժեք ունի։ Շիրակի թեմի առաջնորդը հանդիպել է դասագրքի հեղինակին ու նրան իրեն հետաքրքրող հարցերն ուղել։ Արդյունքում հոգևորականի տպավորությամբ պատասխանն այն է, թե պետք չէ իդեալիզմի ձգտել։ Ես հասկացա, որ իրենք առաջնորդվում են հետևյալ սկզբունքով. ոչինչ չկա կատարյալ այս երկնքի տակ։ Ասում են, չնայած եկեղեցու բազմաթիվ վերապահումներին, գիրքն այնուամենայնիվ հրատարակվեց։ Մոտ մեկ ամիս առաջ են Մայրաթորից նամակ ուղել նախարար Ժաննա Անդրեասյանին, գրքի կիրառությունը դադարեցնելու և նորի պատրաստման աշխատանքները սկսելու ուղղությամբ։ Նամակը դեռևս մնում է անպատասխան։ Ինչ քայլեր են ձեռնարկելու այս փուլում, դեռևս հստակ չէ։ Հոգևորականները միայն նշեցին, որ չեն հարմարվելու, չեն լռելու ու թույլ չեն տալու փոխել պատմության էջերը։ Գործընթացը, որը մեկնարկել է դեռ 2018-ից։ Հայաստանի տնտեսական ակտիվության ցուցանիշը 2023 թվականի հունվար-նոյեմբեր ամիսներին 9.4%-ով ավելացել է նախորդ տարվա նույն ժամանակահատվածի նկատմամբ։ Արդյունաբերական արտադրանքի ծավալը այս տարվա հունվար-նոյեմբերին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ ավելացել է 2.1%-ով։ Շինարարության ծավալը 2023-ի 11 ամիսներին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ ավելացել է 15.6%-ով։ Առևտրի շրջանառությունում հունվար-նոյեմբերին 2022-ի հունվար-նոյեմբերին նկատմամբ ավելացումը կազմել է 24.3%։ Նույն ժամանակահատվածում մատուցված ծառայությունների ծավալն ավելացել է 11.1%-ով։ Արտաքին առևտրաշրջանառության ծավալն այս տարի 11 ամսում նախորդ տարվա նույն ժամանակի համեմատ աճել է 42.4%-ով։ Չորրորդ կարգի վթարային շենքերի բնակիչները ամենօրյա վտանգի տակ են։ Այդ իսկ պատճառով պետք է հնարավորինս արագ լուծել այդ մարդկանց խնդիրները, տարեվերջյան գործակարգավարական նիստի ընթացքում ասել է Երևանի քաղաքապետը։ Տիգրան Ավինյանը սա քաղաքապետարանի ամենակարևոր հանձնառություններից մեկը որակեց և հիշեցրեց արագ գործելու անդրաժշտության մասին։ Խնդրում եմ իմ բոլոր գործընկերներին, որ հատուկ ուշադրություն դարձնենք այս հարցերին։ Հունվարին ես վստահ եմ, որ կզեկուցվի Արզումանյան 10 և 17, եթե չեմ սխալվում, հասցեների բնակիչների բնակարանային խնդրի լուծման ընթացքը, և սա մեր ամենակարևոր հանձնառություններից մեկն է։ Հանրային տրանսպորտն էլ Երևանում մեծ ուշադրություն է պահանջում։ Քաղաքապետի վստահեցմամբ շարժակազմը շարունակվում է համալրվել։ Պլանավորում ենք ևս մոտ 200 ավտոբուս ավելացնել մեր գծերում։ Մենք պլանավորում ենք ունենալ նոր առանձնացված ավտոբուսային գծեր Երևան քաղաքում, և բոլոր այն փոփոխությունները, որոնք որ տեղի են ունենում հիմա կարմիր գծերին վերաբերող փոփոխությունները, դրանք բոլորը մեկ ընդհանուր
տրամաբանության մաս են։ Ավինյանը հիշեցրել է, հաջորդ տարվանից Երևանում գործելու է Տոմսային համակարգի ամբողջովին նոր տրամաբանություն։ Ինչ վերաբերում է միասնական Տոմսային համակարգին, փոխքաղաքապետ Սուրեն Գրիգորյանն ասել է, որ սարքերն արդեն տեղադրված են ավտոբուսներում, մինչ տարեվերջ դրանք կտեղադրվեն նաև տրոլեյբուսներում։ Վալիդատորները տեղադրված են նաև մետրոյի բոլոր կայարաններում երկուական անցարկելների վրա, ինչու բոլորը չեն կահավորում, որտեղ նույն պայմանագրի շրջանակներում արդեն հաստատվել է եւ պատվերը դրվել են, նոր անցարկելներ են ունենալու բոլոր կայարաններում եւ առաջիկայում 3 ամսվա ընթացքում, այսինքն դրանք տեղադրված կլինեն արդեն բոլորը հագեցած վալիդատորներով։ Շատ կարեւոր է այն ընթացքը, որ մենք այս սարքերը եւ QR կոդերը փորձարկենք մինչեւ ամբողջական նոր Տոմսային համակարգի անցնելը, բոլոր խնդիրները բացահայտենք։ 2023 թվականն աննախադեպ տարի էր այգիների բարեկարգման աշխատանքների առումով, ու Տիգրան Ավինյանն էլ հորդորեց 2024-ին մեծացնել ծավալները, որ ավելի բարեկարգ ու կանաչապատ Երևան ունենանք։ Հայաստանում ժամանակավորապես դադարեցվել է կորեական մեքենաներ հավաքող Սեպուհ 1 ընկերության գործարանի աշխատանքը։ Այս մասին հայտնել է ընկերության սեփականատեր Ջանես Ավետյանը։ Սպասում ենք տեսնենք, թե Հայաստանի հարաբերությունները Ռուսաստանի հետ ինչպես են զարգանում, որովհետև մեր հիմնական շուկան պետք է Ռուսաստանը կամ ԵԱՏՄ երկրները լինեն։ Հիմա մտածում ենք շարունակենք աշխատել, թե ոչ, որովհետև հայկական շուկան շատ փոքր է սպառում ապահովելու համար։ Մեր ծախսը չի ծածկի, ասել է նա։ Խնդիրը Ջանես Ավետյանի խոսքով ԵԱՏՄ կանոնակարգն է, որի համաձայն ԵԱՏՄ երկրներում արտադրվող եւ վաճառվող նոր մեքենաները պետք է ապահոված լինեն անվտանգության այսպես կոչված Եքոլ համակարգով, որը վթարի դեպքում ավտոմատ կերպով տվյալները փոխանցում նախապես ծրագրված շտապօգնության կամ փրկարար ծառայության հեռախոսահամարներին։ Հայաստանում հացահատիկի սեփական արտադրության հաշվին ազգաբնակչության պահանջարկի բավարարումը լրջորեն վտանգված է։ Վերջին տարիներին ինքնաբավության մակարդակը կազմում է 22-23%։ Մասնագետները մտահոգված են, հացահատիկի կրճատման դեպքում Հայաստանում կարող է սով առաջանալ բնակչության միստ վարձանգվածի մոտ թերսնում։ 2021 թվականին Ռուսաստանի Դաշնությունից Հայաստանի Հանրապետությունը ներմուծվել 31,281.2 տասնորդական տոննա ցորեն, իսկ 2022 թվականին 20,747 տոննա ցորեն։ Տնտեսագետը փաստում է, Արցախից եկած հացահատիկը ոչ միայն բավարարվել է արցախցիների հացահատիկի պահանջարկը, այլև արտահանվել Հայաստան, լրացնելով պահանջարկը։ Այժմ ցավալի դեպքով պայմանավորված Արցախից հացահատիկ չի ներմուծվում։ 44-օրյա պատերազմից հետո հացահատիկի 99.9%-ը Հայաստանը գնում է Ռուսաստանից, իսկ արդեն 2023 թվականին Ռուսաստանի Դաշնությունից ներգրված հացահատիկի շատ ցածր գնի պատճառով Հայաստանում հացահատիկի արտադրությամբ զբաղվող տնտեսվարողները նույնիսկ ինքնարժեքից ցածր գնով են ստիպված եղել իրացնել իրենց արտադրանքը, ինչի հետևանքով էլ Ռուսաստանի Դաշնությունից ներմուծումը նվազել է։ Հիմա շատ կտրուկ անկում է արձանագրվել արդեն, եթե զրուցում եմ տարբեր մարզերում մեր գործընկերների հետ, միանշանակ պնդում են, որ 25-30%-ով աշնանացան հացահատիկի ցանկատարածքները նախորդ տարվա համեմատությամբ կրճատվել են, այսինքն պակաս ցանկ է կատարվել։ Հիսա նշանակում է, որ մեր հողատարածքների օգտագործման վիճակը դարձյալ շատ խնդրահարույց է, երբ մենք խոսում էինք, որ 50%-ի պակասն ընդհանրը վարելահողերի օգտագործում, հիմա հասկանալի պատճառով այդ թիվը շատ ավելի ուրեմն կնվազի։ Դա շատ մտահոգիչ է։ Պետրոսյանի խոսքով հացատիկի ներմուծման այլ ընտրանքային ուղիներ չունենք, որքան էլ փորձենք իրավիճակը շտկել ու տեղում արտադրություն կազմակերպել, միևնույն է, անգամ դրա համար 2 կամ 3 տարի կպահանջվի, ինչպես նաև լուրջ ներդրումներ, ինչի հնարավորությունն առայժմ չկա։ Ըստ տնտեսագետի, հացի մատակարարման համար անգամ 1 կամ 2 օրը կարող է լուրջ խնդիր առաջացնել ամբողջ հանրապետության պարագայում, ու գարնան ընդառաջ, ինչպես ներկրված, այնպես էլ հանրապետությունում կուտակած ցորենի պաշարները սկսելու են սպառվել։ Ներկրման հետ կապված խնդիրներ են առաջանում լարսի անցակետի պարբերաբար փակ լինելու պատճառով, այդ ուշացումներն էլ բնականաբար ազդում են հացահատիկի ներկրման ժամկետների վրա։ Ոչ մեծ ծանրության հանցանքի համար մեղադրվող անձը, եթե առաջին անգամ է հանցանք գործելու ընդունում է իրեն ներկայացված մեղադրանքը, այսուհետև հնարավորություն կունենա փաստաբանի հետ դիմել քննիչին, դատախազին խնդրելու ոչ թե կալանքի, այլ տուգանք կիրառելու միջնորդություն ներկայացնելու դատարան։ Հատուկ այս վարույթը նախատեսվում է կիրառել քրեական դատավարության օրենսգրքում առաջարկվող փոփոխությամբ։ Եթե որևէ խոչընդոտ չկա այդ հատուկ վարույթը կիրառելու, դատախազի կողմից կազմում է մեղադրական եզրակացություն, գործը ուղարկվում է դատարան, և դատարանը առանց մեղադրյալի հետ
անմիջական շփման առանց նիստ հրավիրելու։ Կայացնում է որոշում, այսինքն անձի նկատմամբ նշանակում է տուգանք։ Իդեպ տուգանքի չափը չի կարող գերազանցել նվազագույն աշխատավարձի հնգապատիկը։ Նախագծի հեղինակները վստահեցրել են, հատուկ վարույթից օգտվելու հնարավորություն չեն ունենա մասնավոր գործերով մեղադրյալները, իսկ մնացյալ դեպքերում անձը այս ինստիտուտից կարող է օգտվել միայն մեկ անգամ։ Նման կարգավորումը ըստ փաստաբանների հնարավորություն կտա բեռնաթափել նախաքննական և դատաքննական մարմիների ծանրաբեռնվածությունը, բայց ռիսկերից խուսափել հնարավոր չէ։ Կան ոչ մեծ ծանրության հանցագործություններ, որոնք չափից դուրս շատ են կատարվում այսօր, օրինակ վարթական իրավունքից զրկված անձի կողմից տրանսպորտային միջոց վարելը հիմա ողողված է ամբողջ դատա իրավական համակարգը այդ գործերով։ Այս ինստիտուտը կիրառումով դատան հնարավորություն է ունենալու իր աշխատասենյակում դատավճիռ կայացնել։ Ավելի ապահովված խաղի համար ինքը ավելի լավ վիճակ է ստեղծում, որովհետև վարթական իրավունքից զրկված կամ վարթական իրավունք առհասարակ չունեցող անձի կողմից մեքենա վարելու դեպքում քրեական օրենսգրքի 344-րդ հոդվածը սահմանում է պատիժ և պատժի տեսակներ։ Ունենանք մի վիճակ, որ անձը նախապես իմանալով, որ միևնույն է տուգանքի նվազագույն չափ կունենա, ինքը դրա արդյունքում ավելի ապահով կզգա իրան։ Երբ և պարզ է դառնում հանցանքի համար նախատեսվող պատիժը և այն օրինազանցի համար զսպվող հանգամանք չէ, ռիսկ կա, որ այդ հանցագործությունների թիվն ավելի կմեծանա, ասում է Թամարա Բաղդասարյանն ու հավելում՝ վարորդական իրավունքից զրկված անձանց կողմից տրանսպորտային միջոց վարելու հիմքով դատական նիստեր ամեն օր է ունենում։ Հատուկ վարույթով նպաստավոր պայմաններ ստեղծելու փոխարեն գործադիր մարմնին առաջարկում է ապակրեականացնել հանցագործության այս տեսակն ու տանել վարչական իրավախախտումների տիրույթ, մանավանդ որ քրեա իրավական առումով այդ անձանց նկատմամբ հետևանքներ չեն լինում։ ԱՊՀ-ի գլխավոր տուրիստական պորտալը Tourstat-ը ներկայացրել է ամանորին ԱՊՀ պետությունների մայրաքաղաքների 2024 թվականի ամենաբարձր տոնածառերի վարկանիշը։ Թուրքմենստանի, Հայաստանի և Ուզբեկստանի մայրաքաղաքներում տեղադրվել են ԱՊՀ երկրների ամենաբարձր ամանորյա տոնածառերը։ Արևմտյան շոու-բիզնեսի ամենաաստղային ընտանիքներից մեկը, Քարդաշյան Ջենները, ավանդույթի համաձայն կազմակերպել է սուր ծննդյան խնջույքը, որին ներկա էին հայտնիները։ Միջոցառումը կազմակերպել է Քիմ Քարդաշյանի Կալաբասասում գտնվող շքեղ առանձնատանը, թեև Կալիֆոռնիայում միշտ տաք է և ձյուն չի տեղում, սակայն դա Քարդաշյանին չի խանգարել իր կալվածքի ամբողջ տարածքն արհեստական ձնով պատել։ Միջոցառմանը ներկա է եղել մեկ այլ հայտնի դեմ, Քարդաշյանի մտերիմ ընկերուհի Փերիս Հիլթոնը։ Ընկերուհիները սահնակով իջել են բլրակից և մի լավ զվարճացել։